Երևանից։ Բարև ձեզ, դուք այլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրն է վետո շարժման ղեկավար Նարեկ Մալյանը։ Բարև ձեզ, պարոն Մալյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ այլու առաջ եք։ Մենք մեր զրույցը պիտի շարունակենք դիմակներ գրելով։ Ես պետք է ներողություն խնդրեմ, ես հենց հիմա բժիշկի մոտից եմ գալիս, ունեմ շնչառական խնդիրներ, նույնիսկ կատ եմ անցել դոկտորի ստուգում, այսքան երկար ժամանակ եթերի ընթացքում շնչահեղձ կլինեմ, ուղղակի չեմ կարող ֆիզիկապես խոսել, դրա համար ներողություն խնդրեմ մեր հեռուստադիտողից եւ կոչ կանեմ անպայման կրել դիմակներ, դա այն մինիմալն է, որը կարող ենք անել այս համավարակի դեմ պայքարի։ Մենք ինչքան հասկացանք, պարոն Մալյան, արտակարգ իրավիճակը երկարաձգվելու է, ամենայն դեպս վարչապետի հայտարարությունից դա նկատելի էր։ Ինչքանով է այստեղ հավաքների սահման, դե պարզ է դառնում, որ հավաքների սահմանափակում կլինի եւ մի շատերը հենց ուղիղ կապ են տեսնում։ Դուք ուղիղ կապ տեսնում եք դրա մեջ, թե ոչ։ Անպայման ըստ էության հավաքների սահմանափակումը միակ բանն է, որ մնացել է արտակարգ իրավիճակից, այն արտակարգ դրությունից, ինչը մենք ժառանգել ենք մարտի կեսերից սկսած։ Այսինքն ընթացքում հանվեցին բոլոր սահմանափակումները, մնաց միայն հավաքների ազատության սահմանափակումը, ինչի մասին խոսեմ, ես ձեզ փոքրիկ նվեր եմ բերել, սա մարդկության պատմության առաջին օրենսդրական ակտն է, Հռոմի Սենատի ակտն է, 186 թվական մեր թվարկությունից առաջ, սա հավաքների սահմանափակման արձանագրությունն է, որով Հռոմի Սենատը 186 թիվ մեր թվարկությունից առաջ, իդեպ այս օրենսդրական նախաձեռնությամբ հետագայում արդեն 2-300 տարի անց Հռոմում հետապնդում էին, հալածում էին քրիստոնյաներին, նրանց հավաքները եւ մահապատժի էին դատապարտում։ Սա ըստ էության ամենահին բանն է, ինչը մարդ օրենսդրական առումով ինչը մարդ հորինել է, ես ձեզ եմ փոխանցում սա, որպեսզի իմանաք, թե միշտ բոլոր ժամանակներում բոլոր իշխանություններին միշտ նեղություն են տվել հավաքների ազատությունը, հավաքները, եւ սա ամենևին նոր չի։ Ինչ վերաբերվում է կոնկրետ մեր երկրի, մեր երկրում իրավիճակին, հավաքների ազատությունը ըստ էության ամբողջությամբ չի սահմանափակված։ Կան արտոնյալ մարդիկ Հայաստանում, դրանք գիտենք առաջինը տրանսվեստիտ տրանսգենդեր բորոնկությամբ զբաղվող անձինք են, երկրորդը Սորոսի գրասենյակի հետ որևիցե կապ ունեցող մարդիկ, ովքեր ազատորեն կարողանում են հավաքվել իրենց բողոքի կամ չգիտեմ բուձայինը ասել։ Երկու առաջ տեղի ունեցավ, հիշում եք, падգամավորը իր ընկերների հետ միասին գնացել էր, բայց որևէ Այսօր ես ստացա մի հարց Facebook-ով, ինձ հարցեցին, ասացին ակցիաները արգելված են, թե ոչ։ Ուրեմն ձեր եթերից հայտնեմ ամբողջ մեր հանրությանը, որ ակցիաները աշխարհի որևէ օրենքով չեն կարող արգելվել, որովհետև ակցիան ինքը միայնակ ակցիան կարող է լինի նույնիսկ դու քո տանը, քո, չգիտեմ, ննջարանում կարող է Նելսոն Մանդելայի նկարը կպցնես ու դա համարես ակցիա։ Հավաքներն սահմանափակված պարետատան որոշումով, իսկ ցանկացած մարդ կարող է մենակ, միայնակ ակցիա անի եւ իր անհամաձայնությունը կամ համաձայնությունը ինչ որ բանի շուրջ հայտնի միայնակ, ենթադրենք քայլելով կամ ավտոմեքենայով երթևեկելով կամ ենթադրենք ավտոմեքենայի շչակ տալով, գտնվելով այդ պայն իր սեփական մեքենայի ներսում միայնակ դիմակով կամ չգիտեմ, ոնց որ պարետատան որոշումներ են։ Ինչին կարծում եմ ընթացքում կանադառնանք, որ մի նման բան մենք էլ ենք կազմակերպում, վետո շարժումն էլ է կազմակերպում երկուշաբթի օրը, դրան ավելի մանրամասն կանադառնանք։ Հավաքների ազատության սահմանափակումով մեր իշխանությունը փորձում է երկարաձգի իր, այսպես ասեմ, օրերը քաղաքական, որովհետև նույն այդ ինչի համար այդ հավաքների սահմանափակումը ինքնանպատակ չի, կորոնավիրուսի համաճարակի կապակցությամբ է, չէ՞, համավարակի կապակցությամբ է։ Եվ այդ համավարակի դեմ պայքարը իրենք տապալեցին։ Դեռևս հունվարից ՈԶ-ը առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ուղարկել էր մեզ իր ռեկոմենդացիաները, իր առաջարկները, իր թե ինչ պետք է լինի, մարմին պետք է ստեղծվի եւ այլն։ Ինչով էր զբաղված հունվար-փետրվար ամիսներին մեր իշխանությունը։ Զբաղված էր սահմանադրական դատարանի դեմ ապօրինի պայքարով։ Իր համար առաջնային կարևորությունը իր քաղաքական կապրիզը իրականացնել էր եւ այդ կապրիզի իրականացման ճանապարհին մենք այսօր ստացվեց արդյունքում ունենք
տասնյակ հազարավոր գոնե պաշտոնական Դե առումով հետի խելքով հասկացան, հիմա որոշեցին։ Եվ դրա պատասխանատվությունը իրենց վրա է։ Ամբողջությամբ իրենց վրա է այդ պատասխանատվությունը։ Իրանք հիմա ոչ թե պայքարում են համավարակի դեմ, արդեն մոտավորապես 2-3 ամիս է։ Իրանք պայքարում են, որպեսզի այդ մեղավորությունը, այդ ամենը իրենց վրայից գցեն ժողովրդի վրա, անպատասխանատու իբր թե ժողովրդի վրա, ով դիմակ չի կրում, ով վարակվում է, ով չի լսում իրանց եւ այլ, այնինչ ընդհանրապես պետք էր փակ լոկդաուն, մարդկանց վճարել կոմունալները կամ վճարել ինչ որ որոշակի օրոք թեթևացնել 1 ամսում սանձել համավարակը եւ շարժվել առաջ։ Չի բացառվում նաեւ մի փոքր խտացում կա եւ այս ամեն ինչ արվում է արտակարգ իրավիճակը հնարավորինս երկարաձգել, որտեղ այս փուլում քաղաքական, հա, որոշակի ուժեր, որոշակի կոնսոլիդացիաներ, հայտարարություններ եւ այլն, այսի բաներ տեղի ունեն։ Մեր իշխանությունը չեմ ասում ինչ օրենքներ են, հա, այսպես արագ անցկացնում։ Այդ օրենքներին մանրամասն կանրադառնանք, մեր իշխանությունը առաջնորդվում է օրվա հետ կարգախոսով։ Եթե այսօր իրանք հələ դեռ իշխանության են, դա արդեն լավ է, որովհետև որևէ հերահար, հերավար, ինչ որ նպատակ, ծրագիր, ինչ որ մի բան չկա։ Իսկ եթե սա ձգի մինչև դեկտեմբեր, ասենք մինչև դեկտեմբեր արտակարգ իրավիճակը եթե իշխանությունը նման անպատասխանատու վարկ դրսևորի, սա ոչ միայն այս տարվա դեկտեմբեր կձգվի, սա կարող է ձգվել հավերժ։ Իդեպ ասեմ, ամենաերկար արտակարգ դրությունները աշխարհի պատմության մեջ 30 եւ 47 տարվա արտակարգ դրությունները Սիրիա եւ Եգիպտոս ավարտվեցին քաղաքացիական պատերազմով։ 30 տարի Եգիպտոսում էր արտակարգ դրություն 1981-ից 2011-ին եւ եթե չեմ սխալվում 67 թվականից մինչեւ էլի 2011-ի գարնանը Սիրիայում էր։ Երկու դեպքում էլ երկարատև քաղաքացիական։ Հիմա դուք իրենց բան հուշեցիք, պարոն Մարյան, իրենց ասեցիք մոտավորապես 10 տարի կարող եք վայելել արտակարգ իրավիճակում։ Թող վայելեն, եթե կձգեն։ Եթե գիտեք ինչ, եթե նրանք կարող են շարունակել այս գործելավոճը եւ ժողովուրդը կհանդուրժի, գիտեք, թող հանդուրժի, ինչ ա եղել։ Ես ին վրա մեսիայի բան չեմ վերցրել, պարտականություն չեմ վերցրել։ Ես մարդկանց տեղեկացնում եմ, իրազեկում եմ, եթե մարդկանց ձեռնտու է ապրել այսպիսի վիճակում, թող շարունակեն ապրել։ Խնդիր չեմ տեսնում ես։ Ես չեմ ոչ մեկին գնալու համոզեմ, բացատրեմ, որ իրանք սա վատ է, եկեք, բան չէ։ Ժողովուրդ, դուք որոշեք, եթե ձեզ այս ամեն ինչը դուր ա գալի նորմալ է, շարունակեք ապրել այս 30 տարի, 40 տարի, 100 տարի ապրեք սենց։ Ես խնդիր չեմ տեսնում, ես տեսնում եմ, որ սա նորմալ չի, ես դա բարձրաձայնում եմ, ասում եմ, նաև շատ մարդիկ կան, ովքեր ասում են, բայց ոչ մեկի ոչ պարտադրում է, ոչ համոզում է։ Մարդիկ իրենց սառնանը կարող են բացել եւ տեսնել ինչ վիճակում է գտնվում երկրի տնտեսությունը։ Շատ լավ, մենք գանք դեռ կորոնավիրուսին, բայց ես նաեւ մեկ այլ թեմայով էի, ուզում զրուցել ձեզ հետ, հայտնի է, որ դպրոցներից դասաժամերը դուրս եկան կամ ասում են միացան պատմության դասաժամերին, եկեղեցու պատմության ժամն է։ Սա ինչ է կարծում, մեկ ընդհանուր մեծ ծրագրի մեջ է մտնում, այսինքն այս իշխանությունների արժեհամակարգին, չգիտեմ ինչին, ոչ համահունչ ինչ որ բան է, թե գուցե թափթփված կամ գուցե չգիտեմ շատ մտածած ռեֆորմներ է, որ իրենք փորձում են իրագործել։ Բայց ինչի իրանք պատմությանը միացրեցին հայ եկեղեցու պատմությունը, թող նկարչությանը միացնեին կամ ֆիզիկային։ Գիտեք, միացնելով չի, բա ինչ, այտենց երկու տարբեր բաներ իրար են միացնում, կարող են շատ տարբեր բաներ իրար միացնեին։ Հիմա ես երկրորդ բան եմ ձեզ տալիս, խնդրեմ, եթե ժամանակ ունենաք թերթեք, ինքը բավական ծավալուն գործ է, եթե տեսնեք 2013 թվականին թվագրված։ Սա հայտնի Սորոսի գրասենյակի կողմից ֆինանսավորված աշխատություն է, որը կոչվում է, հիմա կարդում եմ ձեզ վերնագիրը, Հայոց եկեղեցու պատմության դպրոցական դասագրքերի բովանդակային վերլուծությունն ու դրանց ազդեցությունը երիտասարդ սերնդի վրա։ Սա 2013 թվականին է ֆինանսավորվել եւ հրապարակվել հեղինակներից երկու հեղինական նշում, հեղինակներից մեկը Հ Հովանիսյան։ Հ Հովանիսյանը նույն Հովանես Հովանիսյանը, ով այսօր Իմ քայլից ազգային ժողովում падգամավոր է։ Այսինքն ես սրա մասին 1 տարի առաջ ասել եմ, ահազանգել եմ։ Սա օտարերկրյա պետությունը զավթած օտարերկրյա գործակալական ցանցի օրակարգն է։ Պայքար մեր եկեղեցու դեմ։ Նրանք դեռևս 2013 թվականից ես խնդրում եմ նաև ինձ հետաքրքիր է ինչ հետևություն, ինչ եզրակացության են եկել եւ ինչն է խանգարել իրենց, որ որոշեցին գնալ այսպիսի քայլի։ Իրանք շատ քայլերի են գնալու, ես ասել եմ, իրանք գալու են մարդկանց, մեր հայ մարդկանց տները եւ գալու են իրանք երեխաների հետևից։
Իրանք պղծելու են այդ ընտանիքները, երեխաներին, ամեն տեսակի ավանդական հասկացողություն եւ այլն եւ այլն։ Այս աշխատության շատ հետաքրքիր իմիջիալոց վերջին հատվածը, եզրահանգումների հատվածը խորհուրդ կտամ կարդալ, ինքը բավական ծավալուն, իհարկե տավտոլոգիա հիշեցնող բան է, աշխատանք է, որի մասին ես կրկնեմ 1 տարի առաջ բարձրաձայնել եմ, եթեր եմ ունեցել եւ այդ ամեն ինչի մասին խոսել եմ։ Սա պետությունը զավթած օտարերկրյա գործակալական ցանցի, այսպես կոչված Սորոսի գրասենյակի օրակարգն է։ Ինչ է իրանից դա ներկայացնում։ Ուրեմն նախ առաջնորդին սկսեմ ինչի համար են դա անում։ Բանն այն է, որ բաց հասարակություն այդպես այդ գաղափարը այսպես չակերտավոր, որ իրանք փորձում են ներմուծել, իրականում ինքը որևէ կապ չունի ոչ ժողովրդավարության հետ, ոչ կոռուպցիայի դեմ պայքարի հետ, բազմաթիվ օրինակներ կան, բազմաթիվ որ կոռուպցիայի մեջ թաթախված են հենց բաց հասարակության աշխատողները։ Վերջին օրինակը ձեզ տեսանյութը կտրամադրեմ Black Lives Matter-ի օրինակներ, որտեղ ես Միացյալ Նահանգների լրագրողներից մեկը հետաքննություն էր արել, որ 2014 թվականից նրանք ֆինանսավորում են ստանում Սորոսից, բայց որևէ կերպով հարկային դաշտ չեն մտնում, բազմաթիվ խոսքը հարյուրավոր միլիոնավոր դոլարների մասին է գնում, ամենակոռումպացվածը միշտ հիշեք, դրանք սորոսականներն են։ Նրանք ամենաշատն են սիրում կոռուպցիա։ Դուք մեր երկրի օրինակով կարող եք նել, հենց այսպես կոչված հեղափոխությունից իսկ իրականում իշխանության զավթումից հետո առաջին քրեական գործերով անցան ամենակարկառուն սորոսականները։ Այսինքն իրանք ըստ էության պայքարում էին, որ գային այդ լափամանից իրանք փայը, այդպես ասած, հնարավոր տարբեր հանցավորների ձևերով կրծեին տանեին, հա, ամենաստոր բաների մեջ մեղադրվեցին սորոսականները հետհեղափոխական Հայաստանում։ Սա այն մասով, որ կոռուպցիայի դեմ պայքար, ժողովրդավարություն, այդ բառերը իրականում որևէ զրնգոցի նշանակություն չունեն այդ սորոսականների բանում, օրակարգում։ Ինչ են իրանք ուզում։ Բաց հասարակության գաղափարը դա պայքար է ցանկացած ավանդույթի դեմ։ Ցանկացած որևէ ավանդույթ, կրոն, որևէ հոգևոր ինչ-որ վիճակ մարդու, այդ դրա դեմ պայքարում է բաց հասարակությունը, բաց հասարակության վերջին հանգրվանը դա այն է հասարակություն կներեք որտեղ ով ում հետ ուզում շնանում է, ով ինչ ուզում անում է, բոլորը գերագույն արժեք այսպես ասած իրանք հրճակում են որ մարդն է ու մարդը ինչ ուզի կանի ու եթե պետությունը պետքա կներեք եթե պետքա ձեր երեխան անցնի սեռական կյանքի հմտություններ դպրոցում, այո դա իրան ավելի կիրառելի է, քան ասենք հայոց եկեղեցու պատմությունը։ Հիմա սա ընդհանուր թե ինչի են անում, հիմա ասեմ ոնց են անում։ Իրականում սա մանիպուլյացիա է, որևէ մեկը ամբողջ պատասխանատվությամբ հայտարարում եմ, որևէ մեկը չի կարող պատասխանել այն հարցին, թե ինչու հանեցին իրանք հայոց եկեղեցու պատմությունը բացատրություն ասում չենք անում, միացնում ենք պատմություն։ Հա, ինչ են միացնում, ինչ են անում, ինչու բան, եթե ինչու բան հետ միացնում են կամ հանում են դնում են։ Դասաժամերը քանի որ շատ են, երեխաները պիտի սեռական դաստիարակություն ստանան։ Այո, սեռական դաստիարակություն պետք է ստանան, այդ է կարևորը իրանց համար։ Իրանց համար սեռականն է կարևորը, ոչ թե հոգևորը։ Իրանք տենց մարդիկ են։ Հիմա նայեք, որևէ հոդաբաշխ բացատրություն չկա։ Ինչ էս եթե դուք կարդաք, դուք կհասկանաք, թե իրանք ոնց են անում։ Ըստ էության իրանք հայտարարում են հայ առաքելական եկեղեցին կրոնական կառույց։ Հայ առաքելական եկեղեցին նաև կրոնական կառույց է, այո, բայց նրան դիտարկել որպես միայն կրոնական կառույց, նշանակում է հավասարացնել օրինակ տարբեր աղանդների։ Ցանկացած, եթե 3 առաջի օրը ինչ որ մեկը ենթադրենք մողես է սկսել պաշտել, իքտել է կրոնական կառույց, եւ հայ առաքելական եկեղեցին, ով 1700 տարի եղել է մեր պետության զապաս բանը պահեստային պետականությունը, երբ որ մեր տարբեր ժամանակահատվածներում մենք պետականություն ենք կորցրել, այսպես մեր backup ֆայլն է եղել, մենք այդ ինստալացիա ենք արել, որպես պետականություն օգտագործում ենք, մենք դրա համար հիմա կանք, որտեղ մեզ պահպանել է այն ժամանակ, երբ որ պետականություն չենք ունեցել, հայ առաքելական եկեղեցին իր ուսերի վրա վերցրել է պետականությունը տարել է, հայ առաքելական եկեղեցին ինքը ազգային եկեղեցի է, հիմա բացատրեմ ինչ է դա իրանց ներկայացնում։ Ուրեմն մենք ինչպես գիտեք չունենք, հա, ասենք օրինակ չինացի մարդ, որ ասենք Պեկինում է ապրում կամ Ուհանում է ապրում, ինքը հայ առաքելական եկեղեցու հետևորդ է։ Չկա աշխարհում տենց բան, չէ՞, չկա տենց բան։ Հակառակը ունենք, ասենք հայ կաթոլիկներ կան, հայ բուդդիստներ կան, բայց չկա մարդ, ասենք չինացի, որ կամ չգիտեմ
հետո դենք ֆրանսիացի կամ ավստրալիացի, ով որ հայ առաքելական եկեղեցու հետևորդ է, դրա դավանաբանական առումով, այսինքն այցելում է պատարակներին, դավանաբանությունը ընդունում եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչի է դա այդպես։ Եվ դրա հակառակ կողմն էլ ասեմ, ոչ բոլոր հայերն են, ովքեր որ այցելում են հայ առաքելական եկեղեցի, իրանք դա անում են դավանաբանական տեսանկյունից ելնելով։ Այսինքն հայերի մեծ մասը, ովքեր որ այցելում են եկեղեցիներ, մոմ են վառում կամ ինչ-որ պատարակ են մասնակցում, կամ ընդհանրենք կիրակի օրը գնում են ինչ-որ եկեղեցի, իրանք դա ոչ միայն դավանաբանական առումով են անում, այլ նաև ազգային ավանդական այդ մշակույթն են իրենց մեջ կրում, պահպանում եւ փոխանցում իրենց սերունդներին։ Սա այսինքն եկեղեցին չունի ոչ թե միայն դավանաբանական հարցը, եթե այդպես լիներ, առաքելական եկեղեցին իր դռներից ներս կթողեր միայն այն մարդկանց, ովքեր եկել են կոնկրետ դավանաբանական տեսանկյունից, այսինքն եկել են ծեսերին մասնակցեն եւ այլն եւ այլն։ Իսկ հայ առաքելական եկեղեցու դուռը միշտ բաց է եղել բոլոր հայերի առաջ, բոլոր անխտիր բոլոր հայերի, նույնիսկ եթե այդ հայը կաթոլիկ է, եթե այդ հայը, չգիտեմ, այլ կամ աթեիստ է նույնիսկ, բայց հայ առաքելական եկեղեցուն ինքը առաջին հերթին պատմական, քաղաքական, սոցիալական, մշակութային մեծ արժեք ունի, բացառիկ արժեք ունի մեր բոլորի կյանքում։ Նոր հետո, դրանից հետո, թող ներվի ինձ իհարկե, որպես քրիստոնյա ես ներողություն եմ խնդրում, նոր դրանից հետո ինքը արդեն ներկայացնում է կրոնական նշանակություն մեր համայնքի համար։ Հասկանում եք, իսկ այստեղ վերլուծված է զուտ որպես կրոնական տեսանկյունից եւ սորոսականների համար իրանք հետեւել հարց են բարձրացնում։ Դե եթե հայ առաքելական եկեղեցին կրոնական կառույց է, ասենք Մողես պաշտողների միությունն էլ է կրոնական կառույց, ինչի Մողես պաշտողների պատմություն չեն կանցնում, որովհետեւ Մողես պաշտողները 2 օրվա պատմություն ունեն, իսկ հայ առաքելական եկեղեցին զոհել է իր կրոնական բաղադրիչը, իր համար շատ ավելի հեշտ կլիներ եկեղեցու համար լինել միայն բացառապես կրոնական կառույց, ընդունել միայն կրոնական նպատակներով այցելուներին, քանց թե լինել ազգապահպան մշակութային այսպես բեռը ծանրությունը վերցնել իր ուսերին եւ դրանով զիջելով իհարկե կրոնական որոշակի բաղադրիչներ, բայց պահպանելով մեր ազգը, մեր մշակույթը, մեր քաղաքակրթությունը ընդհանրապես որպես հայի մեր իդենտիֆիկացման կետերից մեկը առաքելական եկեղեցին է, լեզու եկեղեցի, չէ՞։ Այստեղ ուշագրավ ինչ-որ բան կա, որ արժե իմանանք Անշուշտ կա։ Այստեղ հայ առաքելական եկեղեցուն քիչ ժամանում նույնիսկ շովինիստ հանեն, ռասիստ հանեն, որ գիտեք, բանա, մի հատ օրինակ բերեմ ձեզ։ Կա մի եզդի տղա, եզդի համայնքից մի տղա է, իր այնտենց ոչ մեկ իրան չի ճանաչում, ես անունը իհարկե չեմ հնչեցնի։ Այս եզդի տղեն նորմալ ապրում էր իր կյանքը, մինչև անցյալ տարի ստացավ գրանտ Սորոսի հիմնադրամից։ Հիմա ձեր եթերից ահազանգում եմ, այս տղան ամբողջ օրը հարցազրույցներ է տալի, ես ունեմ եզդիերեն իր հարցազրույցները, որը թարգմանել եմ հայերեն ուսում։ Ես սարսափած եմ։ Այս տղան հարցազրույցներ է տալի եւ ասում է, որ Հայաստանում հայերը եզդիների նկատմամբ հալածանքներ են իրականացնում, եզդիները փախնում են Հայաստանից, մի քանի տարի հետո եզդիներ չի լինելու Հայաստանում, օգնեցեք, եզդիներին ենթարկում են ռասայական, ազգային հալածանքների եւ այլն եւ այլն։ Այո, այդ տղայի կյանքը այն պայծ, երբ որ ինքը Սորոսից գրանտ ստացավ, լրիվ փոխվեց ու դարձավ արդեն ազգամիջյան պատերազմ թշնամություն հրահրողի արդեն կեցվածք։ Եվ մենք եթե այսօր դրա դեմը չառնենք, որ այդպես չի, որ չկա տենց բան, որ հայերը եւ եզդիները եղբայրների նման են ապրել։ Մենք Ապրիլյանում ունենք Քյարամ Սլոյանի օրինակը, որի իմ եղբայրն է։ Հիմա այդ ամեն ինչը թողել են մի կողմ, Սորոսենք փող են տալի, մեր երկու հոգու դեմը լափ են գցում, որպեսզի ազգամիջյան թշնամանք ու պատերազմ հրահարեն։ Այո, այդպես է լինելու։ Մի տարի, 2 տարի հետո մենք այս տեմպերով եթե շարունակենք, այդ եզդի, այդ փողասեր եզդի եւ Սորոսի գրասենյակի կողմից հրահարման արդյունքում կունենանք ազգամիջյան բախումներ հայերի եւ եզդիների մեջ։ Դա համար այսօր պետքա դրա դեմը առնել եւ ինչը չեն անելու։ Որտեւ իրանք զբաղված են իրանք քաղաքական տարբեր այսպես կարճատես կապրիզներ իրականացնելով։ Եվ ինչ եղավ հայ առաքելական նույնը եղավ հայ առաքելական եկեղեցու դեմ։ Այսպես մի քանի հատ մի երկու հոգի 30 արծաթով վաճառեցին իրանք պապերի կրոնը, իրանք պապերի ավանդույթները։ Բայց հայտնվեցին ազգային ժողովում, հայտնվեցին նախարարի կամ իրանք հայտնվեցին պատմության աղբանոցում։ Իրանք ոչ մեկ իրանք չի հիշելու մի քանի տարի հետո։ Իրանք երեխաները, իրանք սերունդները տառապելու են իրանք այսօրվա պահվածքի համար։
Դա ոչ թե ես ասում եմ, որ դա ես եմ անելու, ես էլ եմ անելու, այո, տենց, բայց իրանց պահվածքը այդ ռեակցիան առաջացնել